Նույնիսկ գյուղատնտեսական այս թեժ շրջանում հացառացիները թողել են իրենց գործն ու Երևան եկել։ Այս մարդիկ որոշել են անձամբ վարչապետին տեղեկացնել իրենց խնդիրների եւ տեղական իշխանությունների անտարբերության մասին։ Մեզի չեն նոյում, մեր փողոցները չեն սարքում, մեզի ջուր չեն տալում։ Ամենքը բյուջե ունի, ամենքը արկա վճարում, այդ փողը տալիս է քաղաքապետարանին, գոնե դրա չնչին մասը թող յուղի վրա ծախսեն։ Այսօր կառավարության մտահոգվածների խոսքերով Գավառ համայնքի ղեկավար Գուրգեն Մարտիրոսյանը հացառատ գյուղը հասցրել է չքավորության, գյուղն իր առաջ նրանից ազատվելու խնդիր է դրել։ Գիրեք անգամ ընտրվեմ, մի անգամ ենք ընտեսել։ Հացառացիները բազմաթիվ խնդիրների շարքում կարևորում են նաև մանկապարտեզի հարցը, որից միայն անմխիթար շենքն է մնացել։ Պարտեզում էր եկեք, հիմա խաղում են այդ բութուրգեքի պրոկեքով, խաղալիքների փոխարեն։ Այսօր կառավարության շենքի մոտ էին նաև Մարտունու շրջանի Վարդենիք համայնքի բնակիչները։ Հենց այս գյուղի երեք անչափ հաստղը ազատազրկման է դատապարտվել դպրոցի ֆիզկուլտուրայի ուսուցիչ Սևակ Բադալյանի հետ վիճաբանելու համար։ Գյուղացիները պնդում են, որ մեղավորը ուսուցիչն է, սակայն պատժվեցին ավարտական դասանի աշակերտները։ Հեսա քնություն պետք է տան եւ դրանից հետո մեկնեն մեր հայրենիք պաշտպանելու։ Հիմա ազատազրկված է։ Ազատազրկված է եւ գտնվում են մանկական գաղութում։ Արնարցարացի Գերբո բանտարկել են մի բարեկամ։ Վարչապետ Հովիկ Աբրահամյանը կառավարության նիստից առաջ տված իր խոստման համաձայն ընդունեց կառավարության մոտ հավաքված քաղաքացիներին։ Վարդենիքցիներին վարչապետի հետ հանդիպումը հույսներ շնչեց, իսկ հացառացիներին ոչ։ Մենք ոչ մի համաձայնության չենք եկել։